Հարգելի պարոն նախարար, նախարարի տեղակալներ, պարոնայք գեներալներ, տիկնագետ պարոնայք սպաներ, կուրսանտներ, ենթասպաներ, շարքային կազմի զինծառայողներ, պաշտպանության նախարարության հարգելի աշխատակիցներ, շնորհավորում եմ բոլորիս բանակի կազմավորման, ձևավորման 34-րդ տարեդարձի առիթով եւ շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ նախարար Պապիկյանի գլխավորությամբ այս ընթացքում կատարած աշխատանքի համար։ Ընդ որում ուզում եմ ասել, որ իմ այս շնորհակալության խոսքերը միայն արարողակարգային չեն, չնայած դրանց արարողակարգային իմաստը շատ կարևոր է, բայց տվյալ դեպքում ունի շատ կոնկրետ պատճառ եւ կապված է մի շատ կոնկրետ իրադարձության հետ, որի մասին հիմա ձեզ կպատմեմ։ Ես երբ պատրաստվում էի գրել բանակի օրվա առիթով իմ ուղերձը, բնականաբար պլանավորում էի, թե ինչ կարող եմ նշել այդ ուղերձում, որպես այս ընթացքում բանակում կատարված փոփոխությունների, կոնկրետ փոփոխությունների եւ ձեռքբերումների տրամաբանությունը ընդգծելու համար։ Եվ երբ սկսեցի թվարկել, հասկացա, որ ոչ թե ուղերձ, այլ գիրք պետք է գրեմ վերջին տարիներին բանակում տեղի ունեցած փոփոխությունները արձանագրելու համար։ Իմիջիայլոց սա ինձ համար ինչ որ առումով հայտնություն էր, որովհետև ամենօրյա աշխատանքի մեջ մենք չենք էլ նկատում։ Այդպես գալիս է մի տարի, երկու տարի, մի իրադարձություն, երկու իրադարձություն, մի ձեռքբերում, երկու ձեռքբերում, ով անստում ամեն օր հաշվում, թե այսօր ինչ բան ավելացավ մեր գործողություններին։ Ավելին ասեմ, երբ նախարարը մի շարք հանգամանքների մասին խոսում էր, ես դահլիճում նստածների շատերի ռեակցիայից հասկացա, որ նույնիսկ զինված ուժերում եւ պաշտպանության նախարարությունում շատ բաների մասին չգիտեն եւ շատ բաներ նորություն են եւ դա հասկանալի է, որովհետեւ ամեն մեկը իր ուղղությամբ է աշխատում, ել չեմ ասում, շատ բաներ միջև մի քսորդ պահը արվում է խիստ գաղտնիության եւ կոնսպիրատիվ պայմաններում, բայց ես նաեւ պատկերացրեցի, թե եթե զինված ուժերում շատ նրբությունների մասին չգիտեմ, ես դա կռահում եմ, ելի եմ ասում, երբ որ նախարարը ինչ-որ բանի մասին խոսում էր, որոշակ մարդկանց դեմքերի ոչ բոլորի, բայց ես նկատում էի որոշ մասի դեմքի արտահայտության փոփոխությունը։ Պատկերացրեք մեր հանրությունը ինչքան բան չգիտի, բայց ավելին ասեմ, ես մտածում էի, թե ինչ կա, որ եթե ուզենայի, կարող էի գրել ուղերձում, այսինքն կուզենայի, բայց ուղերձի ժանրը ինքը դեն չես կարա շատ երկար գրես, պիտի որոշակի բան լինի, սահմանափակում լինի։ Նախարարը իհարկե դրանց մի մաս թվարկեց։ Օրինակ տեսանելի բաներից մեկը համազգեստի փոփոխությունը, որը սկսված է եւ որը պետք է շարունակվի, եւ կարծում եմ, որ մենք որակական նոր համազգեստ ենք ունենալու, որը կարեւոր է, ընդ որում դա դեռ նախնական դաշտային համազգեստի նմուշներն են, մենք շարունակելու ենք նաև ամենօրյա եւ տոնական համազգեստներ ենք ունենալու, բոլորովին նոր տրամաբանությամբ եւ ընդ որում ես հասկանում եմ նաև այն որոշակի նաև պեսիմիզմը կամ հորետեսությունը, որ երբեմն լինում է համազգեստի հետ կապված, դա նորմալ սովորական process է եւ դա ես նմանեցնում եմ մեզ բոլորիս 90-ականների սկզբից հայտնի մի երևույթի հետ, երբ որ մենք դեռ երկար ժամանակ համոզված էինք, որ մեխանիկական փոխանցումով ավտոմեքենան շատ ավելի լավն է, քան թե ավտոմատ փոխանցումով մեքենան, այդ հետո հասկացանք, որ ավտոմատ փոխանցման մեջ մեխանիկական հատված էլ կա, չի որ այդ նախկինի մասին մոռացվել է, եւ ընդհանրապես մեր ընկալումն է նա, որ հասկանում եք կան նրբություններ, որոնք մենք տենց շատ չենք կենտրոնանում, բայց ոչ կարա բանակի կամ ոստիկանության կամ որևէ բանակի մասին ասեմ, համազգեստը 15-20 տարի լինի նույնը, ընդհանրապես լինի նույնը։ Ես չեմ ասում, որ անընդհատ պետք է փոխվի, բայց համազգեստը պետք է 5 տարի մեկ մի նյուանս ավելանա, մի քիչ լավարկվի ու տեն շարունակ, որպեսզի ինքը անընդհատ ինքը մենակ ֆիզիկական մաշվածության խնդիր է, չի, նաև բարոյական մաշվածության խնդիր կա, եւ ընդհանրապես սա համազգեստին չի վերաբերվում։ Սա վերաբերվում է ամեն ինչին, սա վերաբերվում է բոլորին, որովհետեւ այդ իմացության եւ փոփոխության գործընթացը շատ կարեւոր է, որովհետեւ մենք կարանք չփոխվենք,
Բայց աշխարհն է փոխվում։ Երբ որ մենք փոփոխվող աշխարհում չենք փոխվում, մենք դուրս ենք մնում աշխարհից եւ դա ցավոք այնա, ինչ մեր պատմության ընթացքում մի քանի անգամ մեզ այդ տեղի է ունեցել։ Եվ մենք որոշել ենք փոխել այդ գործերակերպը։ Մենք որոշել ենք, որ մենք այո, պիտի փոխվենք, շատ են ասում են, բանին 2011 թվին կամ վարչապետը կամ նախարարը սենց բան է ասել, 2002 թվին էլ սենց բան է ասել, 4-րդ դասանում էլ ուրիշ բան է ասել։ Այսինքն մեր ընկալումներն է, որ մենք չպիտի նոր գիտելիք եւ իմացություն ձեռք բերենք, եւ երբ որ արձանագրենք, որ ինչ որ բան չենք իմացել, պետք է դա թաքցնենք, ասենք, չէ, մեր իմացածը ճշմարտությունն է, որ վարչապետը ուրեմն ամեն ինչ գիտի, որ նախարարը ուրեմն ամեն ինչ գիտի, որ գեներալը ուրեմն ամեն ինչ գիտի, որ սպայը ուրեմն ամեն ինչ գիտի, ընդհակառակը այն վարչապետը, այն նախարարը, այն գեներալը, այն սպան, որը համարում է, որ ինքը ամեն ինչ գիտի, հենց այդ պահից ինքը դադարում է լինել պրոֆեսիոնալ, հենց այդ պահից ինքը այլևս չի կարող համապատասխանելի լինել իր ծառայությանը, որովհետև փոփոխվող աշխարհում եւ աշխարհով չէ, միջավայրում փոփոխվել, նույնը վերաբերվում է պետությանը, նույնը վերաբերվում է հանրությանը։ Սա չի նշանակում ինքդ քեզ ժխտել, սա նշանակում է համազգեստի օրինակով մի հատ կոմպոնենտ ավելացնել, մի հատ լրացնել, մի բանով զարգացնել, մի հատ ավելի գեղագիտական ավելի լավ տեսք ունենա, ավելի հարմար լինի, ավելի դիմակայուն լինի եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ սա պետքա ընդհանուր առմամբ դառնա այն տրամաբանությունը, որը պետքա գերակա լինի մեր երկրում։ Եվ ես շնորհակալություն եմ հայտնում, որ ես անկեղծ պիտի ասեմ։ Ես առաջին անգամ զգում եմ իրապես, որ մեր բանակում այս տրամադրությունը կա։ Տրամադրությունը ամենակարևորն է։ Ընդ որում պետք չի մենք մեզ մեղադրել։ Մարդը իր երկարամյա ռուտինա ամենօրյա այդ սովորությունները փոխելը ամենադժվար բանն է։ Ամենօրյա ընկալումը փոխելը ամենադժվար բանն է։ Կարելի է օրը 4 անգամ որոշել, տենց պինդ որոշել, ձեռքը խփել սեղանին, բայց մեկը դա շատ դժվար գործողություն է։ Եվ ես ամենակարևոր ձեռքբերումը այսօր բանակի նախարարի գլխավորությամբ համարում եմ դա, որ այս ընկալումը կա, այս մտահորիզոնի անընդհատ ընդլայնելու անհրաժեշտությունը գիտակցված է եւ սա շատ կարևոր ձեռքբերում է։ Բայց հիմա էլի որ խոսեմ այն ամեն ինչի մասին, ինչը ուղերձում չեմ նշել, մտածում եմ այստեղ կնշեմ, ելույթս 2 ժամ կտևի։ Դրա համար մի հատվածը այնուամենայնիվ կշրջանցեմ, մանավանդ որ նախարարը խոսեց ռազմարտությունաբերական համալիրի մասին, կրթության ոլորտում։ Մենք ո՞նց ենք պատկերացնում բանակ առանց կրթության։ Մենք ո՞նց ենք պատկերացնում բանակ, երբ որ մի իրավիճակ ենք ունեցել տարիներ, երբ որ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի դիմորդների թիվը շարունակաբար տարիներով նվազել է։ Մենք ասել ենք բանակը, դա նշանակում է բանակի անկում։ Հաջորդ սերունդը Մոնթե Մելքոնյան վարժանը։ Մենք ոնց ու կարող ենք բանակ ունենալ, եթե ծառայության անբաժանելի մաս չի կրթությունը։ Այսօր մեր բանակում տասնյակ, հարյուրավոր զինծառայողներ լեզուներ են սովորում օտար, որովհետև զինծառայողը այդ թվում մենք պետք է ժամանակակից կրթական տեխնոլոգիաներին էլ հասանելիություն ունենանք։ Եվ այն սպառազինությունը, որ մենք ձեռք ենք բերել, միայն դա օգտագործելու համար լեզուների որոշակի իմացություն է պետք ունենալ։ Ստեղ են մեր ընկալումները պետք է փոխվեն, այդ ընկալումների փոփոխությունը, որովհետև հիմա մենք սպառազինություն ենք ձեռք բերել, որը կիրառելու, արդյունավետ կիրառելու համար կրթական որոշակի ցենզ է պետք։ Այդ կրթական ցենզից ներքև գտնվող ոչ մի զինծառայող այդ բանը, դա այդ ժամանակակից սպառազինությունը դա ընդամենը մետաղի ջարդոն է։ Մետաղի ջարդոն եւ ուղղակի հեշտ թիրախ։ Ոչ մի օգուտ չի տալու, ընդամենը զոհերի թիվն է ավելացնելու։ Դրա համար կրթությունը ամենակարևոր բանն է նաեւ այս տրամաբանության մեջ։ Եվ ես նոր որ փոփոխության մասին ասում էի, ես ուզում եմ այդ փոփոխությունը նաեւ այդ տրամաբանությամբ կիսվեմ ձեզ այդ իմ տպավորություններով, որովհետեւ ես ասում եմ այդ ճանապարհը D30-ից մինչեւ այն ինչ որ մենք հիմա ունենք։ Ընդ որում այդ ընկալում է D30, բայց հասկանում եք, այս ընկալման մեջ անընդհատ ինչ որ սխալ բան կա, բայց մենք հիմա
Չենք հրաժարվել D30-ին։ Մեր օրոք, մեր բանակը առաջին անգամ ունի գործարանային արտադրության D30, որը մեզնից առաջ ոչ մեկ չի կրակել։ Նախկինում մեր բանակի պատմության ընթացքում նույնիսկ այդ գովական եւ ամենասիրելի D30-ից մենք մի հատ անգամ չենք ունեցել, ու լավ կարող չենք ունեցել, չէ՞։ Մի հատ չենք ունեցել, որի առաջի կրակողը մենք եղենք։ Ընդհակառակը մենք ունեցել ենք այնպիսի D30-ներ, որի 100%-ով վերջին կրակողն ենք մենք լինելու, որովհետև այդ նի կոնդիցիոնի D30-ի ահռելի, դա չի ահռելի քանակ եղել։ Եվ դուք դա բոլորդ գիտեք։ Եթե դուք չգիտեք, ես գիտեմ դա։ Եվ սա շատ կարևոր է, այս ամեն ինչի մասին ընդունված չի եղել մեր իրականության մեջ խոսել։ Եվ մենք այսօր ոչ միայն խոսում ենք, ասում եմ, այսօր մենք ունենք մեր D30-ից մենք չենք հրաժարվել։ Բայց D30-ը լրացվել է այնպիսի զինատեսակներով, ես հույս ունեմ, ձեզնից շատերը տեսել են, բայց համոզված եմ առաջիկայում կտեսնենք։ Զինծառայության բովանդակության մեջ մենք այսօր սերժանտական համակարգ են ներդրում, որը շրջադարձային նշանակություն է ունենալու մեր զինված ուժերի, մեր բանակի մարտունակության տրամաբանության մեջ։ Եվ սա շատ երկար եւ մանրամասն քննարկված բովանդակային փոփոխություն է, որը շատ կարեւոր եմ համարում։ Տարածքային պաշտպանության համակարգը մենք բոլորովին ըստ էության 0-ից նոր համակարգ ենք ստեղծում։ Եվ սա էլ շատ էական է։ Ես ուզում եմ անդրադառնամ այն փոփոխություններին, որոնք ինձ համար, այսպես ասած, ամենասիրելի փոփոխություններից մեկը մեր բանակում այդ պաշտպան հայրենիաց ծրագիրն է։ Եվ գիտեք ինչի համար։ Որովհետև ես նայում եմ այսօր, գիտեք, որ նաև մեր կրթական համակարգի մասնագիտական կողմնորոշման հատվածի թույլ լինելու բերումով շատ դեպքում մեր շրջանավարտներ դպրոցի շփոթվում են ուղղակի կյանքում, չգիտեն ինչ անեն եւ մի հսկայական մասը ուղղակի այդպես էլ կյանքում իրեն չի գտնում։ Պաշտպան հայրենիաց ծրագիրը հոյակապ շանս է մեր երիտասարդության համար, որ իրանք մասնագիտական կողմնորոշում ունենան նաեւ հոգուտ զինվորական ծառայության։ Որտեղ մենք այդպիսի համակարգ նախկինում չենք ունեցել, որ երիտասարդին կամած մոտեցնենք զինծառայությանը եւ ցույց տանք նրա առավելությունները։ Այսօր մեր 19 տարեկան զինծառայողը բազմաթիվ զինծառայողներ ամեն ամիս իրանց տուն 500,000, 600,000 դրամ են տանում եւ մարտական հերթապահությունից դուրս ապրում են իրանց տանը, իրանց ծնողների հետ։ Այդ մարդիկ մեքենա են առնում, այդ մարդիկ տուն են առնում, այդ մարդիկ ամուսնանում են, հա, այդ մի ժամանակ, պարոն Ասելյան, կհիշեք, այդ ժամանակ խոսակցություններ կար մի ժամանակ, ես այս շենքում լսել եմ, որ ասում են, բանին, սպաներին աղջիկ չեն տալիս, ամենակարևոր մի քանի պատճառներով, որտեղ սոցիալական անապահովության ռիսկը ամենևին երկրորդական չէր, դրան գումարում էր նաև ծառայության բնույթի ռիսկը եւ սրանով շատ իրավիճակ էր լուծվում։ Եվ սա շատ սիրելի փոփոխություն է ինձ համար եւ ուրախ եմ, որ մենք այս փոփոխությունը արել ենք։ Այսօր ժամկետային զինծառայողը պաշտպան հայրենիացը ճիշտ է պայմանագրային է, բայց համարում եմ ինքը ժամկետային զինծառայողը։ Ժամկետային զինծառայողը իր տուն երբեմն այնքան գումար է մտցնում, կան շատ այդպիսիները համոզված են, որ այդ տունը վերջին 20 տարում, վերջին 30 տարում միանվագ ամիսը 500,000 դրամ չի մտել։ Եվ սա փաստ է, կայացած փաստ է։ Եվ ես նաև սրա համար եմ ուզում ձեզ բոլորիդ շնորհակալություն հայտնեմ։ Այո, կառավարության դերը շատ կարևոր է։ Նախարարի դերը այս դեպքում շատ կարևոր է, բայց շատ կարևոր է, որ հասկանում եք, շատ կարևոր է, որ ներսում կա ընկալում, գործի գիտակցում, թե ինչ ենք անում մենք, ինչի համար ենք անում, սա ամենակարևոր բանն է, որտեղ դուք բոլորդ գիտեք, համակարգային դիմադրությունը ամենադաժան բանն է, որը երբեմն հնարավոր չի լինում հաղթահարել, բայց այն, որ այս ամեն ինչը տեղի է ունենում, ես ուզում եմ ընդգծեմ, սա ձեր բոլորի, մեր բոլորի համատեղ ջանքի արդյունք է, եւ ես ուզում եմ, որ մենք սա գնահատենք, սա շատ կարևոր է, սա շատ բարձր արժեք ունի։ Թվայնացման մասին չխոսեմ, հաջորդը կադրային առաջընթացի մեր բանաձևերը։ Մենք այսօր
Ընդհուպ մոտենում ենք, չեմ ասում արդեն մոտեցել ենք, ընդհուպ մոտենում ենք այն վիճակին, որ կադրային առաջընթացը կախված է միայն անձի աշխատանքի եւ ծառայության որակի հետ։ Տեսեք, չեմ ասում, արդեն հասել ենք այդտեղ, ասում եմ, ընդհուպ մոտենում ենք այդտեղ։ Եվ սա հաջորդ շատ կարևոր մի առանձնահատկությունն է, եւ այս ուղղություններով մեր աշխատանքը պետք է շարունակենք։ Բայց մի երկու կարևոր բան կա, որ էլի պարտադիր պետք է ասել։ Տեսեք, այս պարազինության թեմաների հետ կապված ես հրապարակային ասել եմ, որ շատ խոսում են, պետական պարտքը ավելացավ, էս եղավ։ Ես արդեն ասել եմ, որ պետական պարտքի սովորական կորագծից դուրս որևէ ավելացում ինչ որ եղել է, երկու բանի հետ է կապված։ Առաջինը սպառազինության եւ ռազմական տեխնիկայի ձեռքբերման միջազգային պայմանագրերի եւ երկրորդը Ղարաբաղի մեր ժողովրդի կարիքները հասցեագրելու համար, որովհետեւ երկուսն էլ մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ որ մեծ ծախս է պետք անել, որպեսզի մեր խնդիրները կարողանան լուծել։ Եվ այս առումով Եվ երբ որ առաջ անգամ այդ ասցի, սենց մի հատ բան է, կոնտեքստ կա, ինձ ասում են Հայաստանի ժողովրդին, այս կառավարությունը ասում են, բանը Ղարաբաղցիներին չի սիրում, ու սենց ասում է ժողովրդին ուզում է տրամադրի Ղարաբաղցիների դեմ։ Ես հազար ներողություն եմ խնդրում այս թեմային անդրադառնալու, բայց եկեք մի հատ նայենք զինված ուժերի հրամկազմին։ Եվ սա արտահայտում է, այսինքն սա ես ինչի համար եմ ասում։ Նախ ես համարում եմ, որ ընդհանրապես մենք այդ տեղային տրամաբանությունից պետք է դուրս գանք, ասենք, որ ես իջևանցի եմ ինչ, եւ որ գլխավոր շտաբի պետ ա եղել, որը իջևանցի է ինչ, որ մեր թաղից ա եղել ինչ։ Բայց ես նաեւ ուզում եմ ասել, որ ես շատ բարձր եմ գնահատում մեր բոլոր գործընկերների ներդրումը, այստեղ ես զգում եմ, ես այսօր ասում եմ, առաջի անգամ զգում եմ, որ համախոհների թիմը ձևավորված, համախոհ ոչ թե քաղաքական առումով, համախոհ պետական առումով, թե մենք ինչ ենք անում եւ ինչի համար ենք անում։ Եվ ես ուզում եմ, որ մենք սա ընդգծենք եւ այս տրամաբանությունը միանշանակ պետք է մենք շարունակենք։ Բայց կա նաեւ մի հանգամանք, որը մեր իրականության մեջ էլի շատ քննարկումների տեղիք է տվել, երբ որ ես ասել եմ, որ մենք մեր 18 տարեկան զինվորի վրա անհամաչափ բեռներ ենք դնում։ Ասում ենք 18 տարեկան զինվոր, դե գնա խրամատում, տես ինչ ես անում, մենք մեր գործերով դու տես Կոսպայի հրամանատարի հետ տես ինչ ես անում, մենք կարևոր գործեր ունենք։ Մենք կգովանք, կենացդ կխմենք, Աստված չանի եւ այլն։ Եվ այդտեղից եկավ այն գիտակցությունը, որ չի կարելի անվտանգության ամբողջ հոգսը դնել բանակի վրա։ Եվ մեզ անվտանգության էլի D30-ից ոչ D30, մեզ ընկալման փոփոխություն է պետք։ Եվ մենք խնդիր դրեցինք, որ բանակը անվտանգության ապահովման առաջին մեխանիզմից իրան բանակի դիմաց նոր բուֆերներ ավելացնենք, որ բանակը առաջին էշելոնը չլինի անվտանգության։ Եվ մենք այսօր շատ բարդ ճանապարհով հասել ենք, բայց հիմա հատկապես մենք ինչ շարակարգեր ենք դրել բանակի դիմաց։ Առաջին շարակարգը դա լեգիտիմությունն է, հարգելի գործընկերներ։ Սա շատ կարևոր հանգամանք է, միջազգային լեգիտիմությունը, որովհետև ուրիշ բան է, երբ որ պետությունը եւ բանակը իր խնդրով հենված է միջազգային լեգիտիմության վրա, էլի եմ ասում, ոչ թե էմոցիոնալ, ոչ թե այլ միջազգային լեգիտիմության վրա, դա ուրիշ վիճակ է։ Երբ որ բանակը հիմնված չի միջազգային լեգիտիմության վրա, դա բոլորովին ուրիշ վիճակ է։ Ես այսօր իմ ուղերձում նշել էի։ Մենք այսօր սպառազինության մասին խոսում ենք։ Բայց հատ չի ցակում, բա ինչի է կառավարություն ես, որ հիմա սենց ձեռքբերումներ ունի եւ ի ցույց է դնում։ Ինչի է նույն սպառազինության ձեռքբերումները չի արել 18 թվին, 19 թվին, 20 թվին, 21 թվին, 22 թվին։ Իսկ չեն կարել մի պատճառով։
ուզեցել ենք, բայց չենք կարողացել։ Որտեղ միջազգային գործընկերները մեզ ասել են, շատ միջազգային գործընկերներ մեզ ասել են, մենք չենք կարող ձեզ զենք վաճառել, կներեք, որտեղ մենք վստահ չենք, որ դուք մեզնից ձեռք բերած զենքը կիրառելու եք կամ տեղակայելու եք ձեր միջազգայինորեն ճանաչված տարածքի ներսում։ Մեծ հայտնի հանգամանքների բերումով։ Միակ մեր զենքի աղբյուրը, միակ առանձին բացառություններ եղել են, շատ փոքր առանձին բացառություններ։ Եղել է հապկի տարածաշրջանը, այն էլ մեր իմացած D30-ներ եւ ոչ միայն D30-ների տրամաբանության մեջ, ես ուզում եմ մենք սա առերես մենք էս փաստի հետ, որ նախորդ շրջանում մենք գործարանային արտադրության զենքի շատ քիչ մատակարարում ենք ունեցել։ Բայց 2022 թվականի դրությամբ մենք նույնիսկ 100 միլիոնավոր դոլարներ ունենք փոխանցած պայմանագրերով, զենքի մեր մատակարարումները չեր արվում։ Իսկ մյուս տեղերում մեզ նաև երկրորդ հիմնավորում որ բերվում էր մեզ զենքի գործարքներից չանելու համար, այդ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ լինելն էր Հայաստանի Հանրապետության։ Իսկ իմ ասած մատակարարումների չանելուն զուգահեռ նաև Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ակնհայտորեն չէր կատարում իր պայմանագրային պարտավորությունները մեր նկատմամբ։ Եվ այն փոփոխությունները, որ այսօր բանակում հնարավոր է, երկու որոշման արդյունքում ա եղել։ Ես ուզում եմ մենք բոլորս դա շատ հստակ գիտակցենք։ Առաջին 2022 թվականի հոկտեմբերի 6-ի պայմանավորվածությունները, որով մենք հայտարարել ենք, որ հենվելու ենք մեր միջազգային լեգիտիմության տրամաբանության վրա, եւ երկրորդ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամությունը սառեցնելը։ Եթե այդ երկու որոշումները չկայացվեր, հարգելի ներկաներ, մենք այս նշած բանակի բարեփոխումներից որևէ մեկը անելու հնարավորություն եւ առավել եւս ժամանակ չէինք ունենալու։ Բայց կարող եմ ավելին ասել։ Կարող է մենք նույնիսկ այսօր պետություն չունենայինք։ Եվ մենք այս փաստը շատ ուղիղ պետքա արձանագրենք։ Ընդ որում հանկարծ տպավորություն չլինի, այս պետություն չունենալու ռիսկը ձևավորվել է 2018 թվականի հեղափոխությունից հետո։ Ես այսօր իմ ուղերձում ասում եմ, որ 2022 թվականի օգոստոս-սեպտեմբերի դրությամբ ինձ համար ակնհայտ ա եղել, որ կա որոշում Հայաստանի պետականությունը առնվազն դե ֆակտո վերացնել։ Բայց այդ որոշումը չի կայացվել 2018-ից հետո։ Այդ որոշումը կայացնելու շատ կոնկրետ ամսաթիվ կա։ Եվ դուք կարող եք տեսնել Ղարաբաղի հարցի բանակցությունների փաթեթները հրապարակված են։ Գնացեք եւ ուշադիր կարդացեք 2016 թվականի հունվարի, 2016 թվականի հուլիսի, 2016 թվականի օգոստոսի փաստաթղթերը։ Գնացեք եւ ուշադիր կարդացեք որոշ նամակագրություններ, որը մենք հրապարակել ենք։ Եվ սա շատ կարևոր արձանագրում է, որ մենք միջազգային լեգիտիմությունը դրել ենք բանակից առաջ, որպեսզի բանակի ֆունկցիոնալ անվտանգության համակարգում, այսինքն կարգաթիվը փոխենք։ Հաջորդը, բայց մենք չենք բավարարվում սրանով։ Հաջորդը փոխկապվածությունն է այն շարակարգը, որով պետքա ապահովի արտաքին անվտանգությունը։ Ինչ նկատի ունեմ։ Արտաքին աշխարհի հետ հարաբերությունների այնպիսի մի միջավայր, որ երկիրը դառնա գլոբալ մատակարարումների շղթայի տնտեսական շրջանառության այնքան կարևոր մաս, որի անվտանգությունն ու կայունությունը կարևոր դառնան բազմաթիվ այդ թվում հարևան երկրների եւ գերտերությունների համար։ Եվ ընդհակառակը, որի անկայունությունը որպես սպառնալիք ընկալվի տարածաշրջանի եւ միջազգային հանրության կողմից։ Խաղաղության խաչմերուկ նախագիծը եւ սրանից բխող տրիպ նախագիծը, որոնց իրականացման արդյունքում Հայաստանի Հանրապետության տարածքով ապրանքներ կհոսեն արևելքից արևմուտք, հյուսիսից հարավ, նման հնարավորություն են ստեղծում մեր երկրի համար եւ մենք հենվում ենք ու հենվելու ենք ռազմավարական այս ընկալման վրա։ Ես ուզում եմ մեզ նրբությունը մենք ճիշտ հասկանանք։
Օրինակ շատ են խոսում, ասում են, անվտանգության երաշխիք, անվտանգության երաշխիք։ Հարգելի գործընկերներ, էս անվտանգության երաշխիք։ Երբ որ աշխարհի ապրանքների մի X%, այդ գծից վերև X%, երբ որ ապրանքները սկսում են քո երկրով հոսել, արևելքից արևմուտք եւ հյուսիսից հարավ, դա դառնում է անվտանգային երաշխիք, որովհետեւ աշխարհում այնքան շատանում են այն ուժերը եւ պետությունները, որոնց պետքա որ իրենց ապրանքների մատակարարումների շղթաները չընդհատվեն եւ տրիպ նախագիծը, որը մենք իրագործելու ենք առաջիկայում, հենց այդ երաշխիքն է։ Երաշխիքը այն չի, որ տանկ կամ զինվորը, հենա տեսանք տանկ ու զինվորը կանգնած էին։ Եվ ինչ, եւ դրանից մեր անվտանգության մակարդակը ավելի լավացավ, ընդհակառակը, այդտեղ տեղակայված տանկն ու զինվորի խնդիրն էր, որ մեր տանկ ու զինվոր չլինի այդտեղ։ Ամեն ինչ անեն, որ մեր տանկն ու մեր զինվորը վերանա։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը վերանա։ Հաջորդ շարակարգը այդ երկարաժամկետ կանխատեսելիությունն է։ Ես ուզում եմ այս հանգամանքները մենք շատ լրջորեն գնահատենք։ Եվ իրական Հայաստանի գաղափարախոսությունը հենց սրա համար է եւ սրա մասին է։ Գիտեք ինչ, դուք մեր միջավայրը գիտեք։ Եթե մենք մեր պետության համար առաջին հերթին երկարաժամկետ կանխատեսելիություն չապահովենք եւ մեր միջավայրում եւ գլոբալ աշխարհում թողենք տպավորություն, որտեղ հիմի մի քիչ տենց բան վիճակ կա, հիմի մենք առիթից օգտվում ենք, ուժեղանում ենք, Եսա միջև մի X կետը կուժեղանանք, կտենակ ձեզ ինչ կանենք։ Եթե մեր սոցիալ հոգեբանական, քաղաքական ենթատեքստում այսպիսի բան կա, ոչ մեկ մեզ չի թողի ուժեղանա։ Ով է միամիտ։ Իրական Հայաստանի գաղափարախոսությունը դրա համար է, որ մենք ասում ենք Հայաստանի Հանրապետությունը 29743 քառակուսի կիլոմետր տարածք է, եւ այդ տարածքը պետություն է, որի խնդիրը իր քաղաքացիների անվտանգությունը եւ բարեկեցությունը ապահովել է իր միջազգայինորեն ճանաչված տարածքում։ Մի միլիմետր շեղում եղավ այս ամեն ինչից, այս ինչ որ բանակի մասին մենք խոսում ենք, նախ կանգնելու է եւ հետո էլի վերադառնալու ենք նիկանդիցիոնի D30-ի դարաշրջանին, սրանից բխող բոլոր հետևանքներով։ Եվ ի վերջո ամենակարևոր, ես հիմա կարճ եմ թվարկում, ամենակարևոր շարակարգը անվտանգության այդ խաղաղությունն է։ Չկա ավելի հուսալի երաշխիք, քան խաղաղությունը։ Եվ մենք այսօր դժվար, ծանր որոշումներով կառուցում ենք խաղաղություն։ Ես ուզում եմ մենք բոլորս մտքով վերադառնանք 2024 թվականի գարուն ամառ աշուն։ Եվ հիշենք Իջևանը իմ ծննդավայրն է եւ ըստ էության խոսքը մասամբ հիմնականում կամ ամենաէմոցիոնալ կետը Իջևան խոշորացված համայնքում տեղի ունեցող սահմանազատման գործընթացն էր։ Բայց եթե այն ժամանակ դա մեզ համար ամենամեծ խոցելիությունն էր, մենք այսօր մարդկանց ես ինքս ուղեկցում եմ, խնդրում եմ, ասում եմ եկեք գնանք տեսնենք թե արդյունքում ինչ է ստացվել։ Եկեք գնանք տեսնենք ով է ճիշտ ասում ապագա իրականության մասին, մենք, թե նրանք, ովքեր կործանում էին կանխատեսում։ Խաղաղության ճանապարհը հեշտ չի լինելու, բայց մենք պետք է շարունակենք այդ ճանապարհը եւ նաեւ այստեղ բանակի եւ զինված ուժերի շատ սկզբունքային դիրքորոշումը, այսինքն դիրքորոշումը որն է, որ ինքը կենտրոնացած է իր աշխատանքի վրա։ Այս շատ կարևոր բան է, որովհետեւ անկախ խաղաղությունից, անկախ ինչքան հուսալի կլինի խաղաղությունը, մենք պետք է ունենանք ուժեղ եւ պաշտպանունակ բանակ, որովհետեւ ցանկացած երկիր, ով չունի ուժեղ եւ պաշտպանունակ բանակ, ինքը գայթակղություն է բոլորի համար։ Բանակի բացակայությունը, ուժեղ եւ պաշտպանունակ բանակի բացակայությունը գայթակղություն է, որ ագրեսիայի գայթակղություն է։ Եվ հետեւաբար Հայաստանի Հանրապետության առաջնային օրակարգում միշտ պետք է լինի ուժեղ եւ պաշտպանունակ բանակի գոյությունը, շարունակական զարգացումը բանակի այն սկզբունքների շրջանակներում եւ այն սկզբունքների հիման վրա, որի մասին ես նշեցի։
Հարգելի պարոն նախարար, նախարարի հարգելի տեղակալներ, պարոնայք գեներալներ, տիկնայք եւ պարոնայք սպաներ, ենթասպաներ, սերժանտներ, շարքային կազմի զինծառայողներ, պաշտպանության նախարարության հարգելի աշխատողներ, կրկին ուզում եմ շնորհավորել բոլորիս բանակի 34-րդ տարեդարձի առիթով, կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ կատարված ահռելի աշխատանքի համար եւ ուզում եմ իմ գոհունակությունը արտահայտել այն իրավիճակով, որը մենք ունենք այսօր Հայաստանի Հանրապետության բանակում, ոչ թե պատճառով, որ մենք հասել ենք մեր ուզած կետին, այլ պատճառով, որ միանշանակ եւ աներկբա մենք գնում ենք ճիշտ ճանապարհով եւ վերջին տարիներին, գիտեք, ինչ շատ ուղղություններով պետք է ուղիղ ասել, պարզապես անհնարը արվել է, անհնարը դարձել է իրականություն եւ սա չափազանց կարևոր ձեռքբերում է, շնորհակալ եմ։